Եթե էլեկտրոնային պայմանագրեր կնքելը տեխնիկական պատճառներով հնարավոր չէ, ապա այս տեղեկատվությունը կարևոր է ձեզ համար։ Հարգելի գործատուներ, աշխատանքային օրենսգրքում էլեկտրոնային պայմանագրի կնքման վերաբերյալ վերջերս կատարվել են որոշակի փոփոխություններ։ Այդ փոփոխությունների համաձայն, աշխատանքային պայմանագրերի կնքումը, փոփոխումը եւ լուծումը բացառապես թվային համակարգով իրականացնելու պահանջը տեղափոխվել է 2027 թվականի հուլիսի 1-ը։ Մինչև այդ ժամանակահատվածը թվային համակարգով պայմանագրերի կնքումը կրելու է կամավոր բնույթ, իսկ համակարգով կնքված պայմանագրերը, համաձայնագրերն ու ընդունված հրամանները ունենալու են իրավական ուժ։ Սահմանվել է նաև անցումային կարգավորում, որով ժամկետի երկարաձգման փոփոխությունները տարածվելու են նաև 2026 թվականի հունվարի 1-ից հետո ծագած աշխատանքային հարաբերությունների վրա, իսկ գործող աշխատանքային պայմանագրերը մինչև 2026 թվականի դեկտեմբերի 31-ը պարտադիր թվային համակարգ մուտքագրած լինելու ժամկետը եւս երկարաձգվել է մինչև 2028 թվականի հունիսի 30-ը։ Հարցերը կարող եք գրել մեկնաբանություններում։ Ես շուտով հանդես կգամ աշխատանքային իրավունքի հետ կապված այլ հարցերի պարզաբանմամբ։ Դրանք շատ օգտակար կլինեն ձեզ համար։